Նոյեմբերի 16-ից 20-ը Հայաստանում կանցկացվի շանթ 2020 զորավարժությունը։ Գագիկ Ծառուկյանի կալանավորման վերաբերյալ ԱԱՑ քննիչի միջնորդության քննությունը հետաձգվել է բարձրագույն դատական խորհուրդ։ Այսօր անդունդի եզրին ենք, սահմանը հենց բացվի, կեսից ավելին գնալու է, Գագիկ Ծառուկյան։ Իմ կողմից որևէ առաջադրում եւ ինքնաառաջադրում չի լինելու։ Սահմանադրական դատարանի դատավոր Արևիկ Պետրոսյանը ՍԴ նախագահի ընտրության վերաբերյալ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանում դադարեցվում է ուսումնական գործընթացը մինչև Դիանա Գալոյանի օրենքով սահմանված կարգով ռեկտորի պաշտոնում նշանակումը։ Սամվել Ալեքսանյանը դատական հայց է ներկայացրել Երևանի քաղաքապետարանի դեմ։ Գործարարը պահանջում է ապօրինի ճանաչել քաղաքապետի ինքնակամ կառույցները քանդելու որոշումը։ Հացադուլը լինելու է այնքան ժամանակ, քանի դեռ հարցը ստույգ լուծում չի ստացել։ Ռուսաստան մեկնել ցանկացողները հացադուլ են անում կառավարության դիմաց ցամաքային սահմանը հատելու հնարավորության պահանջով։ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսի 210 մահվան 8 նոր դեպք։ Վարակվածների ընդհանուր թիվը 47877 է, մահվան դեպքերին 1234։ Արցախում հաստատվել է կորոնավիրուսի 6 նոր դեպք։ Վարակակիրներից 4-ը Ստեփանակերտից են, 2-ը Շուշիից։